Հունիսի 21-ին ժամը 20:50-ին ու 52-ին ոստիկանության կենտրոնական բաժնում գրակոչների վերաբերյալ հաղորդումներ են ստացվել։ Ահազանգողները հայտնում էին, որ Այգեստան թաղամասից գրակոչների զայներ են լսվում։ Ոստիկանության կենտրոնական բաժնից Մարաշի բաժանմունքից եւ համակարգի այլ ստորաբաժանումներից օպերատիվ խմբեր մկնեցին Այգեստան, որտեղ ձernարկեցին հետախուզական միջոցառումներ հայտնաբերելով դեպքի վայրը։ Բարձված որ գրակոչները հնչել են թաղամասի 9-րդ փողոցում։ Հետախուզական միջոցառումները շարունակվեց ինչ շուտով հայտնի դարձավ նաև Բորիներորդ փողոցի թիվ 65 Շենկի բնակիշներից մեկը նախնական տվյալներով ալկոհոլի ազդեցության տակ իր բնակարանից գрақոցներ է արձակել 42-րդ տղամարդը դուրս չեր բացում ոստիկանության ճարայողները բացատրական աշխատանք իրականացրին որը մի քանի ժամ տևեց եւ արդյունք տվեց Արտեն Հունիսի Լույս 22-ի 기շերը ժամը 4-ի սահմաններում նա Բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնական բաժին որտեղից ներկայացվեց դեպքի նախաքննությունը վարող մարմին ու տվեց հոստովանական ցույց Մونک հետագա միջոցառումներում հայտնաբերվել է Սայգա մոդելի Ակոսա փող հրազենը, որը հաշվառված է Բերմանի ենթարկվածի անվամբ։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվեցին ինքնաձիկի կրակված ապարքուճներ։ Կենտրոն և Նորքմարաշ վարչական շրջանների քնչական բաժնում խուլիգանության հատկանիշներով քրեական գործ է հարուցվել։ Նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ծավալավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով